Սիրելի հայրենակիցներ, կառավարությունը ներկայացնում է ինչպես ավելի արագ ոչնչացնել Հայաստանը ծրագրի բյուջեի 24 թվականի կատարողականը։ Եվ այս ամենը սկսում է մեծարգով։ Ինչ մեծարգո։ Այն ամենը, որ անում է այս իշխանությունը մեր երկրի հետ, ընդհանրապես հարգանքի արժանի չէ։ Թուրք-ադրբեջանական տանդեմի առաջ նրանց թուլությունն ու անկայունությունը ինչպես կարող են արժանանալ հարգանքի։ Իսկ կարող է ձեր ասած մեծ արգոն, արգո բառի մյուս իմաստն է, որևէ ենթամշակույթի ծածկալեզու, գողալեզու։ Դե տենց ասեք հասկանանք, հատկապես կառավարության ղեկավարի ու նրա կնոջ օգտագործած բառապաշարի համատեքստում։ Այժմ բյուջեի մասին։ Բյուջեի կատարողական այն մասին է, թե ինչպես եք դուք ձեր մեծամասնությամբ երկիրը միտումնավոր տանում անդունդ։ Դուք իշխանության ձեր ճանապարհն անցել եք ոչ թե ազնվությամբ ու սկզբունքներով, այլ ձեր ընտրողներին դավաճանելով, տրված խոստումներին նենք խախտումով։ Դուք համաձայնել եք պաշտոնի դիմաց դառնալ տիկնիկ նրանց ձեռքում, ովքեր ատում են Հայաստանը եւ ձգտում են նրա ոչնչացմանը։ Դուք ամենավատ մղձավանջն եք, որ բոլոր նրանց համար, ովքեր հավատացին ձեր կեղծ խոստումներին։ Դուք պարզապես չեք կրկնապատկել մեր երկրի արտաքին պարտքը։ Դուք զրոյացրել եք մեր երեխաների ապագան, նրանց դնելով տասնամյակներ շարունակող պարտքային ստրկության մեջ, որտեղից շատ դժվար է դուրս գալը։ Դուք հանգիստ հաշտվում եք միլիոնների հասնող կոռուպցիոն գործարքների հետ, որ ծաղկում ու բազմանում են ձեր իշխանության օրոք։ Դուք խաղում եք նոր հարկերի ներդրման ու գոյություն ունեցող հարկերի բարձրացման քաղաքականությամբ։ Սա պարզապես նախընտրական խոստումների խախտում չէ։ Սա արհամարանք է բոլոր նրանց հանդեպ, ովքեր հավատացին ձեր սուտ խոստումներին։ Սա ժողովրդի թալան է իրականացված պետական կառավարման դիմակի ներքո։ Սա պարզապես սխալ չէ, սա սեփական երկրի տնտեսության սպանություն է։ Դուք ընտրություններից առաջ մի բան էիք խոստանում, իսկ իշխանության գալուց հետո արեցիք ճիշտ հակառակը։ Հիմնավորեմ սկսելով ժողովրդագրությունից։ Հաստատել եք ժողովրդագրական իրավիճակի բարելավման ռազմավարություն, որտեղ գերակայություններ եք հայտարարել ծնելիության մակարդակի աճ, մահացության մակարդակի նվազեցում, սոցիալ-տնտեսական կյանքում ավագ սերնդի ակտիվ ներգրավում, թիրախավորված միգրացիայի ապահովում։ Իսկ ինչ եք արել այս ուղղություններով։ Ասեմ, ամեն ինչ, որ հայ է արտագաղթի Հայաստանից։ Դա անում եք հանրային կյանքի բոլոր ոլորտներում ձեր քաղաքականությամբ։ Կրթության ոլորտ, նորից 300 դպրոց, 500 մանկապարտեզ։ Մինչև հիմա կառուցել, հիմնանորոգվել, վերանորոգվել ընդամենը 40 դպրոց, որը ձեր ծրագրային խոստման 13%-ն է, եւ հաստատվել է 300 դպրոցների ցանկը։ Կատարողականի միայն այս նախադասությունն արդեն հերիք է, որ ԿՊ պատգամավորները հասկանային, որ կառավարությունն իրենց ծաղրում է։ Բայց ամբողջ թիմով ինձ հակադարձելու մի հետաքրքիր բանաձև եք մշակել։ Մինչև 26 թվական գարուն կսարքենք էլի։ Ախր հարցը միայն ծրագրային ձեր խոստումը չի։ Որևէ մեկը նայել եք, թե ինչ է գրված ձեր իսկ կողմից միաձայնորեն ընդունված կրթության մինչև 30 թվական զարգացման պետական ծրագիր օրենքից բխող գործողությունների ծրագրում, ասեմ, խոստացել եք մինչև 23 թվականը, 23 թվականի ավարտը ունենալ 92 դպրոց, 24 թվականին 175 դպրոց, 26 թվականին 300 դպրոց, լսում եք, սա օրենքի մակարդակով ձեր խոստումն է։ Փաստորեն 23, 24, 25 օրենքի պահանջը չեք կատարել։ Իսկ տիկին նախարարն ինձ ասում է հանգիստ եղեք, մինչև 26 թվական գարուն կկառուցենք։ Դուք եք օրենքը չկատարել, ես անհանգստանալու կարիք չունեմ։ Նույն պատկերն է 500 մանկապարտեզի հարցում։ Հաջորդը խոստացել եք ուսուցիչների կամավոր ատեստավորման ծրագրի արդյունքում հավելավճար ստացող ուսուցիչների մասնաբաժինը հասցնել է 26 թվականը մինչև 60%։ Իսկ իրականում այսօրվա դրությամբ ուսուցիչների միայն 20%-ն է ստացել այդ հավելավճարը։ Մեկ տարում 5%։ Այս տեմպերով 16 տարի դեռ պետք է։ Եվ ընդհանրապես, եթե փորձեք այդ օրենքի գործողությունների ծրագրով անցնել այդ տողերով, եւ եթե որևէ մեկին կհաջողվի գտնել 30% գոնե խոստումների կատարում, ինչպես ասում են, հալալա ձեզ։ Հաջորդը, շրջանառության մեջ եք դրել բարձրագույն կրթության գիտության մասին օրենքի նախագիծը, որի կիրարկումից ուղիղ 3 տարի հետո մարզային բուհերը փակվելու են։ Ովքեր կփորձեն հակադարձել, առաջարկում եմ նորից կարդալ կամ լսել իմ այդ թեմայով հիմնավորումները։ Բասամարզերից երիտասարդների կամ մայրաքաղաք կամ այլ երկիր արտագաղթի ապահովում չէ, ինչ է։ Խոսեմ առողջապահության ոլորտից։
Ըստ ԿՊ խոստումների դեռևս 24 թվականին առողջության համապարփակ ապահովության համակարգը պետք է փուլ ներդրվեր։ Դա չեղավ եւ այն հարցից թե եւ վերջապես երբ է ներդրվելու այդ համակարգը նախարարը փայլուն պատասխան է տալիս։ Հենց որ քննարկումները, նախապատրաստական աշխատանքներն ավարտնեն, մտնի նախագիծը ԱԺ-ն հաստատի, այ դրանից 6 ամիս հետո։ Հրաշալի պատասխան։ Կարճ ասած, սիրելի հայրենակիցներ, այդ համակարգի ներդրման խոստումն էլ մնաց օդում կախված։ Հաջորդը շաքարային դիաբետի կանխարգելման բուժման ծառայությունների մասին։ Ես դες նորից եմ հիշեցնում 31 ներզատաբանների դիմումի մասին, ովքեր ահազանգել են նախարարության կողմից դանյական ինսուլինը լեհական ինսուլինով փոխարինելու վտանգավոր հետևանքների մասին։ Բժիշկները նշել են, որ այդ նոր ինսուլինը ոչ բավարար էֆեկտիվություն ունի եւ նա բերելու է չափաբաժինների ավելացման, ինչը իր հերթին գնումների ծավալի աճի եւ ինչն էլ իր հերթին բյուջեի միջոցների անտեղի քանի որ գնային տարբերությունները այդքան էլ մեծ չեն։ Սխալ գնային քաղաքականություն է թե մտածված, ինքներդ գնահատեք։ Իսկ եթե հաշվի առնենք, որ շաքարային դիաբետը կարող է ուղեկցվել տարբեր օրգանների, աչքեր, երիկամներ, նյարդեր, սրտի արյունատար անոթեր եւ այլն, եւ որոնք իրենց հերթին հանգեցնում են հիվանդացության եւ հաշմանդամության աճին, ապա ակնհայտ է, որ արդյունքում առողջապահական ծախսերը զգալի ավելացում են ունենալու։ Լուրջ խնդիրներ կան մանկական էնդոկրինոլոգիայի մասում, որոնց շուրջ հանձնաժողովում մանրամասը քննարկել ենք։ Դեղերի հասանելիության ապահովման համատեքստում միջազգային չափանիշներով մեր երկրի բնակչության համար առնվազն 7,800 անուն դեղ է պետք, իսկ գրանցված լինի, իսկ մեր երկրում դրա կեսն է։ Մեկ այլ իրավիճակ, օնկոլոգիայի ոլորտում մեծ կիրառություն ունեցող հերցեպտինը պետությունը ձեռք է բերում 340,000 դրամով, իսկ հիվանդը կարող է այն ձեռք բերել Մոսկվայից, Ռուսաստանից 160-170,000 դրամով։ Ինչու է գնային նման տարբերություն։ Սա սխալ քաղաքականություն է գնային, թե մտածված։ Այժմ ներգաղթի մասին։ Օրվա իշխանությունները ձեզ խոստանում են խաղաղության համաձայնագիր, ինչը կլինի իրենց ձեռքին մի հաղթաթուղթ առաջիկա ընտրություններում ձեզնից քվեղ կորզելու եւ վերարտադրելու համար։ Իրականում այդ համաձայնագիրը մեր երկիրը թուրք ադրբեջանական տանդեմին հանձնելու մասին է։ Մի կողմից Համաձայնագրի ստորագրման դիմաց Ալիևը պահանջում է 300,000 ադրբեջանցիների բնակեցում Հայաստանում եւ ոչ միայն։ Նրանց անվտանգությունը ապահովելու համար նա պահանջում է, որ մեր երկրում տեղակայվեն երրորդ կողմի զինված ուժեր, այնպիսիք, որոնց վստահեն ադրբեջանցիները։ Պարզ է, չէ, ինչ երրորդ կողմի մասին կարող է լինել խոսքը։ Եվ մյուս կողմից նիկոլիզմի երկրորդ թեզը հնչում է այսպես. ժողովուրդը պետականակերտ ինստիտուտն է, իշխանության աղբյուրը եւ գերագույն կրողը, եւ ավելացվում է Հայաստանի ժողովրդի մաս են նաեւ այլազգի ներկայացուցիչ ՀՀ քաղաքացիները։ Եվ իլուրումն դրան Արսեն Թորոսյանը խոսում է երկրում ժողովրդագրական լուրջ մարտահրավերների մասին եւ ասում. ժողովրդագրությունը կարող ենք բարելավել միայն ներգաղթով, ուրիշ տարբերակ չկա։ Մեզ պետք են շատ մարդիկ, որ գան Հայաստան, ակնհայտ է նաև, որ այդ շատ մարդիկ հայեր չեն լինելու։ Իսկ ինչու չեք խոսում աճող արտագաղթի տեմպերի նվազեցման մասին, մահացության աճի կանխման անհրաժեշտության մասին եւ վերջապես ծնելիության աճի անհրաժեշտության մասին։ Միգուցե շեշտը դրվում է միայն ներգաղթի ապահովման վրա, որովհետեւ դա կնպաստի Ալիևի պահանջի կատարմանը։ Սիրելի հայրենակիցներ, եթե փորձենք հաշվել, թե ինչքան ժամանակ է պետք 300,000 ադրբեջանցիներին դառնալու մեր երկրում ընտրողների ցուցակի կրիտիկական զանգված, ընտրությունների արդյունքի վրա էապես ազդող ուժ, ապա կտեսնենք, որ շատ կարճ ժամանակ։ Փաստորեն ԿՊ-ն առաջարկում է ադրբեջանցիները ներգաղթում են, իսկ հայերը արտագաղթում բանաձև։ Բա երկիրը թուրք-ադրբեջանական տանդեմին հանձնելն էլ ոնց է լինում։ Սա խաղաղության համաձայնագիր չէ, սա ցեղասպանություն իրականացրած ազգի ներկայացուցիչներով մեր երկիրը բնակեցնելու արդյունքում երկիրը թշնամուն հանձնելու ծրագիր է։ Սա ձեր իշխանությունը երկարացնելու ծրագրի բյուջեի կատարողական է։ Դուք ի վիճակի եք պատասխանելու միայն մեկ հարցի. ինչպես ավելի արագ կործանել Հայաստանը։ Եվ ես միշտ ասել ու ասում եմ, դուք պարզապես սխալ չեք գործել, դուք գիտակցաբար եք երկիրը հասցրել այս վիճակի։ Եվ վերջում, դադարեցրեք ձեր կեղտոտ արշավը հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու դեմ։ Առաքելական եկեղեցու հետևորդները դա ձեզ երբեք չեն ների։ Ձեզ հանդուրժելու ժամանակն այլևս անցել է։ Երկրի փրկությունն ու ապագան գտնվում են նրանց ձեռքերում։ Նրանք գալիս են ու գալու են իրենց ձևով մասնակցելու երկրի փրկության գործին։ Այս ճշմարտությունը ձեր դատավճիռն է։ Հայր մեր, որ երկնքում ես,
փրկիր մեզ այս չարիքից։ Զիքո է արքայություն եւ զորություն եւ փառք Ավետյանս ամեն։ Լրություն դալիչուն, լրություն, չի կարելի, լրություն դալիչուն, լրություն, դաշինքից առնվազն մեկը գիդի հայրմերը, մի մասը առնվազն, գիդի, մի բան արեք, Գևորգ Պապյան, համեցեք, դե լրիվ չասեց, որտև լրիվ չեն սովորել, ես առաջարկում եմ հաջորդ անգամ ամբողջ ասել, տիկին Գյուրեղյան, ինձ մի ասեք ես, տեղից մի խոսացեք, ինչ, մի խոսացեք տեղից, ես կորոշեմ մեկնաբան եմ, չմեկնաբան, վերադարձեք հայրմերը սովորելու տրամաբանությանը, խնդրեմ, լրություն, հենց սովորեք հայրմերը կգաք, հայրմերը կսովորեք, խնդրեմ, շնորհակալություն, ձեզ որ չի փրկել, ինձ ոնց փրկի, խնդրեմ պարոն Պապյան, համեցեք,